Բավականին լավ խաղ ստացվեց, կարծում եմ լավ արդյունք էր գործող չեմպիոնի դեմ խաղում ոչ ոքի կորզել։ Տղաները շատ լավ աշխատանք կատարեցին, գոլերն է թիմային աշխատանքի շնորհիվ է, որ կարողանում եմ 3 խաղաընդմեջ գոլի հեղինակ դառնալ։ Շատ կարևոր էր մեկնարկը հաղթանակով սկսել։ Թիմը ամեն ինչ անում է, պարապմունքներից սկսած, քրտնաջան աշխատում ենք, նվիրված աշխատում ենք։ Կարծում եմ արժանի ենք նման արդյունքին։ Շատ կարևոր է երկրպագուների ներկայությունը։ Իրանք մեր 12-րդ խաղացողն են ու շատ ուրախ ենք, որ միշտ մեր կողքին են, հավատում են մեզ։ Մենք էլ փորձում ենք իրենց միշտ ուրախ պահել։ Բոլոր խաղերին պատրաստվում ենք մաքսիմում, թույլ ուժեղ թիմեր չկա, բոլորի դեմ նվիրված աշխատում ենք եւ ցանկություն կա եւս լավ արդյունքի հասնել։